Ինդոնեզիա, Ռուսաստան, Մեծ Բրիտանիա խորհրդարանականներն ընդդեմ ցեղասպանության լիագու մարմնիստը համանախագահողները հենց այս երկրների ներկայացուցիչներն են։ Ֆրանսահայ հայտնի քաղաքական գործիչ Պատրիկ Դևեջյանը սա պատահական չի համարում։ Հենց այս երեք երկրներն են առաջին անգամ 1915 թվականին հայտարարություն ընդունել ու դատապարտել Օսմանյան կայսրությունում հայերի նկատմամբ իրականացված զանգվածային կոտորածները։ Իսկ 80 անգամ մարդասիրական այցով Լեռնային Ղարաբաղ եկած եւ դրա համար Ադրբեջանի սև ցուցակում հայտնված Բարոնուհի Քերոլայն Քոքսը վստահ է. Թուրք ժողովրդի շահերից է բխում ճանաչել հայոց ցեղասպանությունը, նա չի երգում։ Եղել են թուրքեր, որոնք օգնել են հայերին, ընդունել են կատարվածը որպես ցեղասպանություն եւ այսօր նույն ակնկալում են իրենց կառավարությունից։ Սա միակ տեղն է, որ ես ցանկանում եմ գտնվել այսօր եւ վաղը մաս կազմել ցեղասպանության հիշատակի արարողություններին։ Ես համոզված եմ, որ Թուրքիայի ներկա քաղաքականությունը ամոթ է։ Ծափարում եմ այն ազգային կառավարություններին, որոնք ճանաչել են ցեղասպանությունները, ոչ միայն հայ ժողովրդի, այլև մնացած բոլոր ցեղասպանությունները։ Ադրբեջանի փորձը վերացնել հայերին իրենց պատմական հողից Արցախից եւս ցեղասպանություն է։ Հպարտ եմ, որ ներկայացնում եմ հայոց ցեղասպանությունն առաջինը ճանաչած երկիրը, Ուրուգվայի պատգամավորական պալատի փոխնախագահ Պաբլո Աբդալայի համոզմունքն է։ Նա կարևորում է խորհրդարանականների դերը ցեղասպանությունների ճանաչման եւ կանխարգելման գործում։ Եթե չպայքարենք, սա կկրկնվի, եւ հստակ քայլեր պետք է ձեռնարկենք ժխտողականության դեմ։ Հարգելի նախագահ, կարծում եմ, որ պետք է ձգտենք, որ ամբողջ աշխարհի ժողովրդավար հասարակությունները նույնպես ընդգրկեն այս գործում։ Այսպես միայն կարող ենք այնպիսի իրավիճակ ստեղծել, որ բոլորս հանգիստ քնենք։ Հայոց ցեղասպանությունը ճանաչած առաջին երկրներից է նաև Հունաստանը, ներկաներին հիշեցրեց Հունաստանի խորհրդարանի նախագահ Զոյ Կոստանտոպուլուն։ Մենք ակտիվորեն պայքարում ենք ցեղասպանության դեմ։ Հելենական խորհրդարանում հատուկ միջկուսակցական հանձնաժողով է ստեղծվել, որի նպատակն է հույն ժողովրդի անունից հատուցում ու իրավունքի վերականգնում պահանջել այն ամենի համար, որ նացիստական տարիներին կատարվեցին։ Ես իմ ամերաշխությունն եմ արտահայտում հայոց ցեղասպանության ճանաչման պայքարի հարցում։ Հելենական խորհրդարանը իր երախտագիտությունն է հայտնել Հայաստանի խորհրդարանին, որ ճանաչեց Պոնտոսի և Փոքրասիայի հույների նկատմամբ կատարված ցեղասպանությունը։ Մենք կարող ենք միասնաբար հաղթահարել ցեղասպանության դեմ պայքարում, միասին մենք կարող ենք պաշտպանել հետագա սերունդներին։ Գերմանիայի Բունդեսթագի պատգամավոր Քրիստոնյա դեմոկրատական միություն, Քրիստոնյա սոցիալական միություն խմբակցության պատգամավոր Ալբերտ Վայլերը ներկաների հետ խոսեց, որպես ցեղասպանություն իրականացրած եւ սեփական մեղքն ընդունած երկրի ներկայացուցիչ։ 20-րդ դարում մեծ մեղք ենք վերցրել մեզ վրա։ Հոլոկոստը բացառիկ հանցագործություն էր ամբողջ մարդկության դեմ, այն անջնջելի կերպով ամրագրված է մեր երկրի եւ մեր ժողովրդի պատմության մեջ։ Նույնը վերաբերում է 20-րդ դարի երկու աշխարհամարտերին, որոնք եւ սկիզբ են առել գերմանական հողից։ 1945-ից սկսած ապրելու իրավունք ունեցանք եւ ունենք, ասաց գերմանացի պատգամավորը։ Դեռևս 1987 թվականի հունիսին Եվրոպական խորհրդարանը այս կապակցության որոշում ընդունեց, որում հաստատվում է, որ 1915 թվականի ողբերգական իրադարձությունները պետք է դասակարգել իբրև ցեղասպանություն։ Միևնույն ժամանակ այն ճանաչելու հարցում Թուրքիայի վարանումը հայտարարվեց իբրև անհաղթահարելի խոչընդոտ Եվրոպական համայնքին այդ երկրի անդամակցելու համար։ 2005 թվականի հունիսին Գերմանիայի Բունդեսթագը բոլոր խմբակցությունների համատեղ զեկույցով Թուրքիային հորդորեց բաց կերպով ընդունել Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած հայերի ջարդերն ու աքսորը։ Մոտ օրերին ցեղասպանությունը ճանաչող բանաձևի քննարկում է լինելու մեր օրենսդիր մարմնում, և ես կողմ եմ քվեարկելու։ Այդպիսի քննարկում էր նախատեսում նաև Բուլղարիայի խորհրդարանում, հիշեցրեց բուլղարացի բանախոսը, բայց այն հետաձգվեց, քանի որ ինչպես ինքն ասաց, թուրքական ճնշումները մեծ էին։ Երկորյա համաժողովին մասնակցում էին նաև թուրք երկու գործիչներ, այսօր ներկանները ծափերով ողջունեցին նրանց միացած երրորդի՝ թուրք քաղաքական գործիչ Ուֆուկ Ուրասի ելույթը։ Երկորյա համաժողովի օրակարգը հագեցած էր, ներկայացվեցին տասնյակ զեկույցներ, ընդդեմ ցեղասպանության հանցագործության միջազգային կոնֆերանսի արդյունքների ամփոփումը վերապահված էր արտաքին Ձերի նախարար Էդվարդ Նալբանդյանին։ 21-րդ դարում միջազգային հանրությունն առավել միասնական դիրքորոշում կձևավորի եւ ի վերջո կկարողանա զարգացնել ցեղասպանությունների կանխարգելման իրապես արդյունավետ մեխանիզմներ, հիմնված այն գիտակցության վրա, որ անցյալում տեղի ունեցած ցեղասպանությունների ճանաչումը, դատապարտումը եւ ժողովրդականության բացառումը համաշխարհային քաղաքականության ներդաշնակ, քաղաքակրթության ներդաշնակ զարգացման երաշխիքներից են։ Սոնա Հակոբյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր։